Անալիտիկ եմ լրատվական կայք, Օֆելի Իսրայելյան, Հայկ Մարությանը ավականո վերջին նիստում հայտարարեց, որ կտրելու է բոլոր նրանց գլուխներն, ովքեր զբաղվելու են կոռուպցիայով։ Կասեք, պատրաստ են արդյոք կտրելու նաև այն մարդկանց գլուխներն, ովքեր Երևանում կվտանգեն հանրային առողջությունը։ Շնորհակալություն։ Հետաքրքիր հարցեր։ Ինձ թվում է նախ այդ հարցը գտնում է ոչ քաղաքապետարանի տիրույթում, այլ գտնում է կառավարության տիրույթում, և երեք գիշերը վստահ են, որ տեղյակ եք եղել, որ ազգային ժողովը առաջին ընթերցմամբ ընդունել է օրենքի նախագիծը, և արդեն կառավարության մակարդակով բնական է հանրային առողջապահությունը շատ կարևոր գաղափար է, և դա մեկ կամ երկու անձի մասին չխոսքը, այլ ամբողջ ազգի և մեր երկրի մասին է խոսքը, և վստահ եմ, որ բոլորս էլ դեմ կլինենք այն մարդուն, ով կցանկանա իր անձնական նեղ կարիքները հոգալու համար վարակի կամ վարակ տարածի մեր երկրում։ Շնորհակալություն։